Հայաստանի Հանրապետության կառավարության հուլիս ամսվա գործունեության ամփոփումը։ Հուլիսին գործադիրը ներդրումային ծրագրի շրջանակներում մաքսատուրքից ազատման արտոնություն տվեց 6 ընկերության, նախատեսվում է կատարել 8 միլիոն դոլարի ներդրում, կբացվի 108 աշխատատեղ։ Կառավարության որոշմամբ հայրենական պատերազմի վետերանների պատվովճարները 50,000-ից դարձան 100,000 դրամ, իսկ կենսաթոշակները հունվարի 1-ից կբարձրանան 10%-ով։ Ընդունվեց Հայաստանի Հանրապետության 2020-22 թվականների պետական միջնաժամկետ ծախսերի ծրագիրը։ Հիմքում բարձր տեխնոլոգիական, արդյունաբերական, բնապահպանական բարձր չափանիշներին համապատասխանող արտահանմանը միտված, մրցունակ և ներառական տնտեսություն ունենալու դրույթն է։ Ստորագրվեց Հայաստանի և Սինգապուրի միջև եկամուտների կրկնակի հարկումը բացառելու և հարկերի վճարումից խուսափելը կանխելու մասին համաձայնագիրը, այն կխթանի ներդրումների հոսքը, ստեղծելով բարենպաստ հարկային ռեժիմ։ Այս տարի նախատեսվող 330 կիլոմետր ճանապարհների վերանորոգման աշխատանքներից հուլիս ամսվա դրությամբ ընթացքի մեջ է մոտ 165 կիլոմետր երկարությամբ ճանապարհների շինարարությունը, ավարտված 19 կիլոմետրը։ Վանաձորի բժշկական կենտրոնում արդեն սրտի ստենտավորում են անում, ծառայությունները կմատուցվեն նաև պետպատվերի շրջանակներում անհետաձգելի Stand for Life ծրագրով, անվճար կլինի նաև սոցիալական հատուկ խմբերի քաղաքացիների համար։ Ուռուցքաբանական հիվանդությունների ճառագայթային թերապիա ծառայությունն այսուհետ անվճար կմատուցվի բոլոր քաղաքացիներին անկախ սոցիալական վիճակից։ Դատարանների ծանրաբեռնվածությունը թեթևացնելու համար առավել հասանելի և արդյունավետ դարձավ պարզեցված վարույթի ինստիտուտը։ Օրենքում փոփոխություններ կատարելու նախաձեռնությունն արտարադատության նախարարությանն էր։ Կրթության բարելավում վարկային ծրագրի երկրորդ փուլով մեկնարկեցին Երևանի համար 142 և 42 Սևան քաղաքի ավագ դպրոցների և Խաչատուր Աբովյանի անվան Հայկական պետական մանկավարժական համալսարանի Հենակետային ավագ դպրոցի հիմնանորոգման աշխատանքները։ Արդիկում սկսվեց 720 միլիոն դրամի բնապահպանական դրամաշնորային ծրագիրը, կլուծվի արդիկի տարածաշրջանում գործող և չշահագործվող հանքավայրերից արտանետվող փոշու խնդիրը, որը տասնամյակներ շարունակ վնասել է տեղի բնակչության առողջությունը։ Կամրացվեն քաղաք մտնող երկու հեղեղատարների լանջերը և կներդրվի աղետների արագ արձագանքման համակարգ։ Հարկային արտոնություն ստանալու համար բարձր տեխնոլոգիական արդյունաբերության նախարարություն դիմող ընկերությունների թիվը հասել է 130-ի, արտոնություն ստացել է արդեն 88 ընկերություն, որոնց գործունեության արդյունքում կստեղծվի 262 աշխատատեղ, Սփյուռքից դիմացների թիվը 15-ից 20%։ Կառավարությունը զբոսաշրջության կոմիտեին հատկացրեց հավելյալ 105 միլիոն դրամ ենթակառուցվածքների զարգացման և միջազգային զբոսաշրջային շուկայում Հայաստանի ճանաչելիության բարձրացման նպատակով։ Առաջին կիսամյակում Հայաստան է այցելել 770,000 զբոսաշրջիկ, նախորդ տարվա նույն ժամանակահատվածի համեմատ թիվն աճել է 12.8%-ով։